Ժամանակով մի գյուղացի կին էր ապրում։ Նա ուներ մի աղջիկ։ Կինը նրա համար կարմիր գլխարկ գնեց։ Գլխարկն այնքան դուր եկավ աղջկան, որ նա չէր հանում գլխից։ Դրա համար էլ բոլորը սկսեցին նրան կարմիր գլխարկ անվանել։ Մի անգամ մայրը կարկանդակ թխեց եւ ասաց. «Կարմիր գլխարկ, գնա տատիկի մոտ, կարկանդակ ու մի ամանով էլ կարագ տար նրա համար, եւ իմացիր ինչպես է»։ Կարմիր գլխարկն անմիջապես ճանապարհ ընկավ տատիկի մոտ, որ ապրում էր հարևան գյուղում։ Անտառով անցնելիս մեկ էլ նրա դիմաց մի գորշ գայլ դուրս եկավ։ Ուզեց ուտել կարմիր գլխարկին, բայց վախեցավ։ Մոտակայքում փայտահատներ էին աշխատում։ Դրա համար էլ հարցրեց. «Այդ ուր ես գնում, կարմիր գլխարկ»։ «Գնում եմ տատիկիս մոտ», ասաց աղջիկը։ «Կարկանդակ եւ մի աման կարագ եմ տանում նրա համար»։ «Հեռո՞ւ է ապրում տատիկդ»։ հարցրեց գայլը։ «Շատ հեռու», պատասխանեց կարմիր գլխարկը։ «Այ, այն ջրաղացը, որ երևում է, դրա հետևը»։ Գիտես ինչ, ասաց գայլը։ Ես էլ կգամ տատիկիդ մոտ։ Ես էս ճանապարհով կգնամ, իսկ դու էն։ Տեսնենք ով շուտ կհասնի։